Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մենք 2 տարի առաջ պայքարի դուրս եկանք, այդ օրը Եռաբլուրում հավաքվեցինք, երթում տվեցինք եւ Բագրատսրբազանը ուղղակի Եռաբլուրում էր եւ խնդրեցինք, ասինք եկեք մեր կողքը կանգնեք։ Այդ նկարը կա, որ պայքարը այդ օրվանից սկսել ենք ու տունջ են գնացը։ Հիմա լիահույս ենք, որ պետքա այս շարժումով ավարտենք։ Եթե չավարտվել, մեկա մենք շարունակելու ենք մինչև մեր կյանքի վերջը, ոնց որ Սրբազանը ասեց, կամ իրանք կամ մենք։